Ողջույն Հայաստան, ողջույն Սփյուռք։ Ասեմ ավելին, ողջույն Արցախ։ Տոմա ջան, ես երբ որ ասում Հայաստան, նշանակում Արցախն էլ հետն է։ Իսկ ես երբ ասում եմ Գրիշա, ներողություն։ Ամենաինտրիգային, ամենաերաժշտական, ամենահետաքրքիր, ամենաազգային երգիչ նախագծի առաջին գալահամերգն է Շանթի եթերում։ Տոմա, այո։ Կողքս ինչ ես անում։ Դու օրագիր չունես, այմատ։ Գնա օրագիրդ վարի, թող ես էլ շոուն վարեմ։ Նախ եւ առաջ կողքս շողշողում եմ, երկրորդը օրագիրը շուտով կվարեմ եւ երրորդը եկել եմ ասելու, որ միևնույն է, ամենահետաքրքիր, ամենաերաժշտական, ամենաինտրիգային, ամենալարված պահերը տեղի են ունենում կուլիսներում։ Այնպես որ սիրելի հեռուստադիտող, դիտեք մեզ յուրաքանչյուր երեքշաբթի եւ ուրբաթ օրերը ժամը 17:40-ին։ Այսքան։ Վերջացրեցիր։ Դե գնա։ Ոչ, ես դեռ անելիք ունեմ այս բեմում։ Ինչ։ Սևակիս պիտի ներկայացնեմ։ Օ։ Դա։ Լավ, դիմավորենք ժուրի անդամներին, թիկնայք եւ բարներ։ Գեղեցկուհի, երգչուհի, ինչպես միշտ շնացնող, Արփի Տիկնայք եւ Պարնայք։ Ոչ պակաս գեղեցիկ, ամենաժպտադեմ, ամենաբոյգուսաթով, ամենատաղանդավոր, ամենաազգային եւ վերջապես ամենաիմ Սևակ Ամրոյան բարեկամներ։ Մեր գալա համերգների ընթացքում, որպես մշտական հյուր ժյուրի, մեզ հետ կլինի նա, երգահան, պոետ, հաղորդավար, դիարքի Ավետ Բարսեղյան։ Խնդրեմ զբաղեցրեք ձեր տեղերը, հարգարժան ժյուրի անդամներ։ Վերջապես եկավ ամենասպասված պահը։ 12 մասնակիցներ պայքարելու են հաղթանակի համար, եւ նրանց ճակատագիրը բարեկամներ կախված է ձեզանից, սիրելի հեռուստադիտող, որովհետեւ ժյուրին որոշում չի կայացնելու, բայց նրանց պրոֆեսիոնալ կարծիքը իհարկե ազդելու է ձեր որոշման վրա։ Այնպես որ զգոն եղեք եւ աչալուրջ։ Վերջացրեցի։ Դե գնա։ Լավելի։ Քանի եկել զուքիվել զարդարվել կանգնել եմ, թող շփվեմ էլի մի քիչ Սևակի հետ։ Դա շփվենք, բայց սկսենք հյուր ժուրից, Ավետ Բարսեղյանից։ Իհարկե, մենք հյուրընկալ ենք, այնպես որ սկսում ենք հյուրից։ Ավետ ջան, ինչ տրամադրությամբ ես եկել այսօր Շանթ հեռուստաընկերություն, խնդրեմ։ Քանի որ երբևէ ինձ որպես հյուր չեմ զգացել ոչ տարածքում, ոչ այստեղ, բայց կարգավիճակս է հյուրի, շատ լավ եմ ինձ զգում։ Պատկերացնում եմ Գրիշան ինչքան լավ է իրեն զգում, Տոմա ջան, չնայած որ սիրտդ հայոց ներներում է, այնուամենայնիվ մտքով եղիր Գրիշայի կողքին։ Իսկ ես եկել եմ որպեսի վերջապես այդ հարցին լուծում տամ, Տոմա ջան, որովհետև ոնց հասկանում եմ, իմ բացակայության ժամանակ այդպես էլ չգտնակ հեքիաթին կես։ Ես գամ հասկանամ ինչ ենք անում վերջապես, որ ժողի սիրտը ժող չզարկի ու յարա չտա մարդուն յարա։ Ինչ ասեմ, հույսս դնում եմ պոետի վրա, ես վստահ եմ, որ նա ինքը։ Ես գացի, որ կայծ կա ընթացքում, ես չգիտեի, որ կայծ ո՞նա, կայծակ։ Մի մեծ կայծակ կա։ Հզոր կայծակ։ Տոմ, եթե դու կենցաղի մեջ լավն ես, ոնց որ բեմում, այսինքն եթե գիտես նաև կենցաղային օրինակ տոլմա փաթաթել, աղցաններ պատրաստել, ու եթե հենց հիմա շատ արագ ինձ համոզես, որ Սևակը սոված չի մնա, ապա գուցե ցանկացած բան ձեր պատվերը։ Ոնց ես տոլման պատրաստում, փոքր տոլմաները։
Սիրում եմ դոլման պատրաստել գարնանը, երբ տերևը դեռ նոր է դուրս եկել, որովհետև տենց ավելի թարմ է լինում։ Շատ պատրաստված է, բավ է։ Ընդունվածա Տոմայի շուրջ դրվում է երկու բլուր։ Ես մի բան հասկացա, կամ Սևակը կամ ուստանը առաջին անգամ, կամ ես երրորդ։ Տեսնում ես տոլման հրաշքներ է գործում։ Ոյ, բախտա, որ բացվում է ժողովուրդ։ Բարի գալուստ հեքիաթների ժող աշխարհ։ Ավետ Բարսեղյան, տիկնակ եք բանայք։ Սևակ ջան, ոնց ես, հո չես մրսում։ Լավ, ինտրիգաները մի կողմ, Սևակ ջան, դու ինչ տրամադրությամբ ես եկել այսօր։ Հրաշալի տրամադրությամբ, այս ընթացքում դուրս ով տեսնում, ասում Ավետը Վերջը չփսակեց քեզ։ Ես վերադարձել եմ, ասեմ։ Ու վերջը փսակել եմ։ Ողջույններս Տոմային։ Վերջապես։ Սկզբից ծափարեն Տոմային։ Давай поженимся на Хагицне Шанти Եթերում։ Սիբա տվանեմ կողքը կանգնած։ Ինչ որ վերաբերում է նախագծին, արդեն շատ ուրախ եմ այսօր եկել եւ հույս ունեմ լավ հրաշալի համերգ ենք նայելու, չնայած որ մրցույթային առաջի համերգն է, բայց ունենք շատ լավ մասնակիցներ եւ բոլորին հաջողություն եմ աղթում ի սրտե։ Շատ չհուզվեն եւ լավ ելույթ բոլորին։ Սևակ Ամրոյան։ Ասեք, այսօր շշմելու գեղեցիկ է արփին։ Ինչպես միշտ։ Այո։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ։ Արփի ջան, դու ինչ կասես այսօր։ Ես ճիշտ ասած այս ժամանակահատվածում ինչ նախագիծը սկսել է եւ անընդհատ լսելով եւ տեսնելով մարդկանց հետաքրքրությունը, հանդիսատեսի հետաքրքրությունը այս նախագծի նկատմամբ, ինքս էլ սկսել եմ շատ անհամբեր դառնալ եւ մեծ անհամբերությամբ եմ եկել դիտելու, վայելելու նախագծի շարունակությունը, կարևոր շարունակությունը եւ շատ ուրախ եմ, որ մասնակիցն եմ դառնում այս բոլոր հույզերի, այս նախագծի մի մասն եմ կազմում, շատ ուրախ եմ դրա համար եւ ուզում եմ բոլորիս մաղթել լավ համերգային օր։ Շնորհակալություն, եւս մեկ անգամ ծափարենք Ավետ Բարսեղյան, Սևակ Ամրոյան եւ Արփի։ Մի նայի, այդպես հասկացա, գնում եմ։ Կարևորը միսյաս կատարեցի, Սևակս լավա, տրամադրությունը տեղնա, ես հեռանում եմ, սպասեք իմ վերադարձին, Գրիշա։ Վերջապես։ Մինչ առաջին մասնակցին ներկայացնել, ուզում արադառնալ մեր գործընկերներին, ովքեր ոչ միայն հետևում են, այլ նաև աջակցում են մեր նախագծին։ Մեր նախագծի գլխավոր հովանավորն է ամերիկյան ամենաառաջատար ACVH Travel տուրիստական գործակալությունը, որը մեր նախագծի հաղթողին կնվիրի շշմելու անմոռանալի կրուիզ ԱՄՆ-ում։ ACVH Travel ազգային երկիչ նախագիծն է Շանթի եթերում, առաջին գալահամեր, առաջին ելույթ, առաջին մասնակից։ Աշուղ Աշոտ, Սարի Սիրոնյան, բեմում են Աննան եւ Արտյուշան, դիմավորը։ Քանի որ արվեստը կյանքում իմ համար մեծ դեր ունի մարդու բուժելու, փոխելու դեպի լավը, ես ընտրել եմ այդ արվեստի մեջից երաժշտությունը։ Եթե ուզում ես ինչ-որ մեկին բուժես, դու նաև պետք է առողջ լինես, այսինքն եթե առողջ լինելու համար դու պետք է ինքնակրթվես, զարգանաս, դրա համար նաև ես միաժամանակ ինքնակրթվում եմ ու զարգանում եմ, որ կարողանամ ուրիշին ինչ-որ մի լավ բան փոխանցեմ։ Քանի որ հայ ենք, ազգայինը ավելի հոգեհարազատ է հայկական երկարվեստի մշակույթի մեջ, ես կուզենայի իմ փոքրիկ ոճ ունենայի ու մեր մշակույթի մի փոքրիկ մասնիկը կազմեի, դամար կուզենամ լինել ազգային երգիչ։ Երաժշտության մեջ շատ լևելներ կոպիտ ասած կա, որ ես ուզում եմ հասնեմ, նույն ազգային երգիչը ինքը իմ համար ինչ-որ սանդղակ է, որտեղ ես ուզում եմ հասնեմ։ Բացի երգիչ, գիտարահար, երաժիշտ լինելուց ես ուզում եմ լինել կոնկրետ ազգային երգիչ, որ ինչ որ մի լավ բան տամ արդեն կոնկրետ ազգի ու ազգի մշակույթի զարգացմանը։
Սկսեց մյուս վրա, ձեր դուրն է մեկը, դուրդ պակտեց է, մոլոր մնաց է, Սարի սյույար, Սարի մեղակ է, աղջի ինչ մեղակ, սիրո գրակ է, Սարի սյույար, Սարի մեղակ է, աղջի ինչ մեղակ, սիրո գրակ է. Ծաղկան սողերով մազերը տաց է, մազերիտ բույրը հերվից է գալիս, ձեպյուրն է բերում, սրտիս է տալիս, Սարի սիրույան, Սարի մեղակբե, աղջե ինչ մեղակ, սիրո հրակբե, Սարի սիրույան, Սարի մեղակբ է, աղջե ինչ մեղակ, սիրո գրակբ է։ Իմամ, երկում եք միասին, բայց մեջտեղից բաժամ ենք երկու մասին, այս կողմում երկում եք առաջի ձայնը։ Շատ լավ, իսկ այս մասում երկում ենք երկրորդ ձայնը։ Ունենք ժուրի անդամներին, սկսենք Սևակի, խնդրեմ Սևակ։ Շնորհակալություն, նախ ողջունում եմ մասնակիցներին, իրոք հրաշալի նախագիծ է ստացվում ես մոտ, այս բեմը, լուսավորությունը ամեն ինչ տրամադրում է, որ լավ է լինելու, և ես քանի որ առաջի համերգնա մրցույթային, և բոլորիս համար նորություննա ֆորմատը, այս ձևաչափով ներկայանալը, դրա համար չեմ փորձելու ինչ-որ խիստ դատեմ, այսինքն շատ ինչ-որ կոնկրետ թերություններ մանգամ, կատարումը շատ լավներ ինձ համար, իրոք լավներ ստացված, այդ կոնցեպտը ամեն ինչ լավ էր արված, մանավանդ վերջում, ուղղակի ես իմ ըստ իս չէի փոխի թեման երգի, որը որ դուք փոխել էիք, մենակ այդ մի փոքրը, կամ գոնե RP-ի հետ այդ էինք քննարկում, որ գոնե մեկ անգամ լիներ ձեր ձևով, բայց այսինքն երգի թեման չկորեր, հազարնազով յար, այդ դրա մասին է խոսք, մնացածը հրաշալի էր, շնորհավոր, շատ շնորհակալ եմ։ Եվ անցնենք Արփին, Արփի, ձեր կարծիքը։ Երբ որ հենց առաջին հնչյունները, ռիթմերը սկսեցին, ես ասեցի, այո, հենց այր, ինչ մենք սպասում էին գալա համերգներից սկսած, ինչի մասին անընդհատ խոսվում է, նախագծի նպատակը, ինչ է սպասվում, ինչ ենք ուզում, ինչ է լինելու։ Համամիտ եմ Սևակի հետ այն առումով, որ հազար նազով յար, հազար նազով, այսինքն դուք ստեղ թեմա եք փոխում, ինչը ես այդքան էլ համամիտ չեմ, բայց մնացած ամեն ինչը ուղղակի շքեղ էր, որպես բացում, բրավո, ես շատ սիրեցի։ Շնորհակալություն։ Շնորհակալություն Արփի, Ավետ Բարսեղյան, խնդրեմ Ավետ։ Ինչև Աննային ու Արտուշային անդրադառնալը, ուզում եմ, քանի որ նա մեզ բոլորիս շատ ջերմ
դիմավորեց, նստացրեց, Թոմայի հետ միասին, ուզում եմ ձափարել մի շոումենին, որ ես երիտասարդ եմ, ինքը արդեն շատ հայտնի շոումեն էր, ու դեռ լուսես էլ վայելելու է նրա ելույթները բեմում, Գրիշա Աղախանյան փորը, շնորհակալություն քեզ որտաս։ Շնորհակալ եմ, ավելի։ Աննա Արտուշ, Արտուշից ես զգում եմ, որ ինքը բավական օբյեկտիվ տղայա ու իրան իր ելույթը շատ դուր չի եկել ու ինքը ունի իր մեջ բավական պունկտեր, որոնք կհամարի թերություն, որպես Աննա ջան, ժպիտը շատ շքեղ է ու ժպիտը շատ տարածող է, կամ արդ ժպտում է միայն շուրթերով, կամ արդ միայն ձախձեռով է ժպտում, կամ մազերով միայն, դու ժպտում ես ամբողջությամբ, աչքերից սկսած, շատ թեմայի ժպիտ ունես, այդ ժպիտը դարձրու զենքը քո ու ավելի համարձակ եղեք, ավելի վստահ եղեք, այն գիծը, որ դուք վերցրել եք, այդ գծի մեջ աշխատող մեր գործընկերներն էլ շատ համով, հա, Գարիկը, Սոնան, դուք կգտնեք հաստատ ձեր ձեռագիրը, որովհետև դուք լիովին այլ էներգետիկայի ու այլ տեսակ եք, ու խորանալով հաստատ կգտնեք ձեր անհատականությունը այդ ժանրի մեջ, որտեղ տղան Քյուզլուրում է, աղջիկը Մյուզլուրում։ Այդ տարատեսակի մեջ հաստատ ձեր ձեռագիրը կգտնեք։ Մի քիչ ավելի համարձակ եղեք ու դուետի զգացողություն ունեցեք, էլի Արտյուշ, մի տխրի քո մեջ։ Մի քիչ բացի, որովհետև կողքը շատ լավ արևային աղջիկ կա։ Շնորհակալություն։ Բարձրավետ մասեգա։ Շնորհակալություն Ավետին, այմա հետաքրքիր ձեր կարծիքը, Ավետը նշեց, որ գոհ ես առանձնապես։ Ինձ թվաց ներքին հա։ Պատկերացրածով իմ ուզածով լիներ այս ելույթը, ճիշտ է, թերություններ կար միանշանակ, այդ թերությունները արդեն գիտեմ, կուղեմ։ Ահա, ես հասկացա հենց, ընթացքում էլ էիր ասում դու Աննային այդ թերությունը։ Ամեն անգամ փորձեմ ուղել, ճիշտ բաց թողում ենք արդեն շատ մեծ, այդ մոռացել էինք, որ թեմային կարելի է կպնել, բայց սահմանի մեջ կպնես, կամ սահմանի մեջ, բաց թողումը էլ չենք անի։ Շնորհակալություն։ Ան, ինչ կասես, ամ, ելույթից գոյս։ Չէ, կարա ավելի լավ լիներ։ Բայց բայց այն ինչ որ եղավ։ Շատ լավ էր, շատ լավ էր։ Ամեն ինչ շատ լավ էր ու ընդդեմ ես ուզում եմ ձեզ տեսնել նախագծում, երբեք չի այդքան sense բանը։ Այո, միանշանակ ես եմ ասես։ Սկիզբն է։ Ինչ կասեք հերոստատիտողին, օրինակ, ինչու հերոստատիտողը պետք է քվեարկի հենց ձեր օգտին։ Ես չեմ ուզում ասեմ հերոստատիտողին, որ քվյարկի իմ օգտին, ուղղակի ես ուզում ասեմ, թե ինչի համար եմ ես ուզում ասնեմ ամեն փոր։ Խնդրեմ։ Առաջինը, որ ես փորձում եմ վայելեմ SVM-ը, լավ երաժիշտների հետ նվագեմ, երգեմ արվեստի մեջ, իսկ երկրորդը, որ ուզում եմ ոչ միայն ես վայելեմ, այլ միաժամանակ ինչ-որ մի բան էլ սովորացնեմ կամ լավ էմոցիա տամ, ու տենց դրական բան է։ Ճանապարհում ենք։ Խոս Համոսահյանի, երաժշտությունը Ալեքսեյ Եկիմյանի։ Գարուն է գալիս, դիմավոր եք, Դավիթ Կիրակոսյան։ Ես շատ եմ սիրում երգել, ունեմ ձայնային տվյալներ, տարիներ շարունակ սովորել եմ ու դեռ շարունակում եմ սովորել, որպեսզի երգեմ մաքուր հայերեն եւ ժողովրդիս համար լինեմ սիրված ու սպասված երգիչ։ Մինչև նախագծի վերջ, եթե ես մնամ նախագծում, իմ երգեցողության մեջ շատ կառաջադիմ եմ, դե իհարկե ազգային երգիչ նախագիծը ինձ կտա ճանաչում եւ ես կփորձեմ բարձր պահել նախագծի անունը իմ մարտեսակով եւ իմ կատարումներով։ Երկը իմ հոգու խոսքն է, ես կարողանում եմ երկով ուրախանալ, ապրել, տխրել եւ իմ զգացմունքները արտահայտել երկի միջոցով, ու ես մի բան եմ հասկացել, այդ ամեն ինչը կապում եմ Աստծո հետ, Աստծո կամքով է, որ ես երգում եմ։ Ձմեռը հալվել դարձել է առու,
Tarcele arum, tarcele vatak, araksi hunov, naganum eheru, ganum elatsfume, tsova anhatak, hoknas tevera, kaselov amdi. Կրսկի դեր խոնար, ծվենան առախ, առագիլ նիչ է, առագսի ապի, հանգստանում է մի ոտքի վրա, երկինք ու երկինք մեզ այն են տալի, դրները բացեք, գարուն է գալիս, դրները բացեք, գարուն է գալիս, գարուն է գալիս. Աղբյուրի իր գիրկն է կանչում, իրար եմ պարվում, հովերն արդնացած, ծաղկունքից արպած, բնություն է շնչում, կանդում է մեղում ժիր, ակնամոմը թար, հողնեմ այրության, հրջվանքիս դողում, թող որ հավիտյան, միշտ ազատ մնա, թող որ ոչ մի ծի, չմնա հողում, ոչ մի բույն հավքի, հապուր չմնա, երկինք ու երկիր մեզ այն են տալիս, դարները բացեք, գարուն է բացեք, գարուն է գալիս, գարուն է գալիս, գարուն է Դավիթ Կիրակոսյան! Արդենք! Եթե Սարի Սիրուն Յարը լրիվ ուրիշ գույներ, սա լրիվ ուրիշ գույներ, Դավիթը լրիվ ուրիշ գույներ, և ես ենքան ուրախ եմ այդ գույների համար, որ ընգրկվել են ազգային երգիր նախագծի մեջ, եկեք շատ բարձր ծափահար ենք ես նախագծին. Մեկը մյուսից Սիրուն գույներ, Սիրուն կատարում, շատ լավ գործիքավորում, մի քիչ կուզեիր դու այդ ռոքային, այդ սոլոյի մեջ լինեիր,
Բայց կամաց-կամաց ինձ թվում է Դավիթը կբացվի եւ Աստված տա մնաց նախագծում։ Ես ինքս շատ կուզեմ, մի խոսքով շատ լավ կատարում էր, շատ լավ պիանոներ, հետո արդեն բացվող ֆորտեներ։ Ինձ շատ դուր եկավ ապրես։ Շնորհակալություն։ Ապրես։ Ասում է արդին Ավետ Բարսեյան, խնդրեմ։ Շատ լավ է, որ հասել ես հրաշալի 12 հոգանոց այս կազմի մեջ ես ընդգրկված։ Ես որ կարողը չեմ այս երաժշտության ու մասնագետը չեմ, ինձ դու ստիպեցի շատ այլ կերպ նայել, քո թարմությամբ, ճիշտ մեկնաբանությամբ, ինձ ամեն ինչ շատ դուր է եկել ու նաև դուր է եկել քո ներսի զգացողությունը, որ դու շատ լավ գիտես, ուխ, վերցրեցի ես, մի հատ նայում ես դահլիճի տեսակ, վերցրեցի ես, ու ճիշտ ստանում ես այդ ծափահարությունը, այսինքն ներքին ինքնակառավարման զգացողությունները աշխատում են ու դու էլ ես հավես ստանում ինքդ քո արածից, ամեն ինչ ինձ համար շատ լավ էր, կեցես։ Շնորհակալություն շատ։ Սերակ, ավետը ճիշտ նշեց, ես էլ եմ ուզում ասել, այդ ինքնավստահությունը շատ լավ, այսինքն այդ նոտան վերցնելը, պահելը, դարձել է այդ րոպե որ։ Հա, տեսեք։ Բայց մի հատ մինուս կա այդ ամեն ինչի մեջ։ Դավիթ ջան, դու անկասկած լավ ես երգում, դրա մասին չի խոսքը, բայց այդ քո ինքնավստահությունը ու տեսեք ինչ լավ եմ երգում, sense կերպարը, մի քիչ ինձ թվում է խանգարում է, որ ավելի հոգով երգես իմ համար։ Մի քիչ, իսկ ես ուղղակի խորհուրդ որպես իմ համար կոնկրետ այդքան նոտաները չեն կարևոր երգի մեջ, քան ասելիքը եւ հուզելը։ Ուղղակի այսքանը։ Շնորհավորում եմ։ Շնորհակալություն շատ։ Դավիթ, ինչ կասես դու քո ելույթի մասին, գոհ ես, գոհ չես։ Պետք է հանդիսատեսից հարցնենք։ Հարցնենք։ Լավ, հարցս այլ կերպ ձևակերպեմ, ինչու է հեռուստաեթերը քո կարծիքով պետք է քվեարկի հենց քո օգտին։ Եկեք էլի հանդիսատեսից հարցնենք, ես ինքը չի սիրում պատասխանել այդպես հարցերին։ Յուրաքանչյուր մասնակից ներկայանում է իր ձևով, իր հոգով, հանդիսատեսն էլ թող քվեարկեն մասնակցին, ում ուզում է, ում հավանում է։ Ապրես, Դավիթ ջան, դու շատ լավ ես երգել։ Բա։ Ճանապարհում ենք Դավիթին, բարձր ծափարություններով, շնորհակալություն Դավիթ։ Ազգային երգիչ նախագծի առաջին գալա համերգն է, դեարքե Շանթի եթերում։ Եվ մեր երրորդ մասնակիցը ժողովրդական երգ գքել է Լիլի Ալոնա Բալոյան տիկնակե ֆանայ։ Երբ դեռ երեխա էի, առաջին քայլերս էի անում երաժշտարվեստում, իմ համար երգչուհի լինելը դա մեծ երազանք էր, սակայն տարեց տարի մեծանալով եւ ավելի խորը ընկղմվելով երաժշտության մեջ, երգեցողությունը իմ համար ապրելակերպ դարձավ եւ այսօր էլ այն օդջրի պես իմ համար կարեւոր է։ Հիշում եմ փոքր ժամանակ հեռուստացույցով տեսնելով, լսելով տարբեր երգչուհիների, ես ձեռքերով սենց փակում էի աչքերս ու ինձ պատկերացնում էի իրենց տեղը, իբրև ես եմ ելույթ ունենում ու նենց է երջանկանում, անբացատրելի էր։ Ինձ համար շատ կարևոր է ազգային երգիչ նախագծի հաղթանակը, ասիմխե։ Քանի որ մեր մասնակիցների մեջ մենակ միայն ես եմ, որ նշանված եմ, շտով պիտի ամուսնանամ, եւ քանի որ մենք պլանավորել ենք մեր մեղրամիս անցկացնել արտերկրում, ուստի դա հրաշալի հնարավորություն է այդ նպատակին հասնելու, էլի։
Alena Baluyan. Լսենք ջուրի հարցը։ Եթե դեմ չես Ավետից սկսենք։ Ավետ վարսեղ է խնդրում։ Դեմ չէ։ Լավ։ Լա, եթե դեմ ես, սկսենք։ Ալենա ջան, շատ տպավորված էի ինձ մոտ դեռ անցած էտապներից ու շատ լավ է որ եկել հասել էստեղ։ Մարտաղնին ինձ մի հատ ասա, քանի որ իմ գալու հիմնական նպատակներից ոչ թե ամբախ-զամբախ խոսելն է այստեղ ինչ-որ մեծ մտքեր արտահայտելը, այլ այս հեքիաթին ամուսնացնելը, դրա համար ուզում հարցնեմ, սիրտը տազա, տա բանիկ ջան։ Ոչ, նշանածս նստած է այստեղ։ Ուրեմն բարի բախտ, հրաշալի կյանք, ես ու Սևակը կգանք ձեր սակադրությանը կմասնակցենք։ Ամեն ինչ հրաշալի էր, կեցես ինքդ տոնես դարձնում քո շրջապատը, այդ ամենակարևորն է, այդ մրցակցային նյարդը խանգարող, շատ երեխեքին այդ խանգարումը մրցակցության գալ է նաև, դու հավես ես ստանում ու շուրջդ ամեն ինչ պայծառանում է ու դառնում է գքելե, քեզ բարի գքելեյով, քելե-քելե, կեցես, ամեն ինչ ինձ բավարարեց։ Շնորհակալություն Ավետին։ Արքի, խփեմ։ Ալենա ջան, ինչպես միշտ քո վոկալը փայլում ես եւ շատ ճիշտ երգեր ընտրված։ Անցյալ անգամ էլ հիշում եմ Սևակի Յարխուշտանը երգում եւ անընդհատ շնչելու տեղ է, դու համ շնչում ես ճիշտ երգում, ճիշտ շարժվում եւ իսկապես ավետի ասած տոնես բեմի վրա եւ ես ուզում եմ բարձր ծապարենք մեր երաժիշտներին, որովհետեւ այնպիսի հնչողություն ու երաժշտությունը, այնպիսի գործիքավորում եւ այսպես էներգետիկա է գալիս երաժշտությունից, որ ուղղակի հրաշք է եւ ցանկացած կատարողի արտիստի համար շատ կարեւոր է այդ երաժշտական թիկունքը բեմի վրա։ Ամեն ինչ հիանալի է։ Իսկապես եկեք բարձր ծափարեք մեր երաժիշտերին։ Ամեն Զամուկաշվիլի տիկնակ է փանայք, հենց իք ղեկավարում ամբողջ խումբը, նաև ուզում եմ ծափարենք մեր երաժշտական պրոդյուսեր Գիսանե Պալյանին։ Շնորհակալություն Գիսանե։ Սևակ Ամրոյան, խնդրեմ։ Երբ որ ամեն ինչ լավ է, ամեն ինչ լավ է, ուրեմն ասելիք շատ չկա։ Ալենա ջան, մի բան կարող եմ ասել, ուղղակի ես հավատում եմ իմ այսպես հոտառությանը, վստահ եմ, որ բեմը քեզ սիրում է։ Անկախ մարդու ձայնային տվյալներից, ինձ թվում է այդ ինչ-որ կախարդական բան կա, որ մարդ բեմի վրա, ինձ թվում է բեմը քեզ սիրում է, դու սիրվելու ես շատ, եւ ես ուզում եմ դիմեմ քո նշանածին ու հանգար ստոպ չտա։ Ուզում եմ, հա, դա եմ ուզում ասել, որ անկախ պրոյեկտի արդյունքներից թող ինքը քեզ թևու թիկունք լինի, այսպես ասած, որովհետեւ դու շատ տաղանդավոր ես։ Շնորհավոր։ Ահա, շնորհակալություն։ Ալենա ջան, քո կարծիքը ելույթի մասին, առաջի գալա համեր, ինչպես ելույթ ունեցար։ 10-ից 8։ 10-ից 8։ Անկեղծ։ Նշանակում է, որ կարող է էլ ավելի լավ, իսկ ինչը խանգարեց։ Ուզմունք միա նշանակ։ Ուզմունք։ Ալան, շարունակելու ես։ Շարունակ։ Հե ամուսնանալու ես, ուշադրի նայում է նշանացին։ Ինձ թվում է,
Կշարունակեմ։ Դե ապսոս այս է ստավանդը, որ շարունակի իր գործը երկարվեստում։ Ճանապարհում ենք Ալոնային։ Ազգային երգիչ նախագիծն է Շանթի եթերում և մենք շարունակում ենք հայկական ժողովրդական երգ։ Ահ, Նարեն, Արեն, դիմավորեք, Անժել Ավետիսյան։ Ես միշտ երազել եմ դառնալ երգչուհի, քանի որ շատ-շատ եմ սիրում երգել։ Առանց երգի իմ կյանքը չեմ պատկերացնում, այն իմ կյանքի մի մասն է, առանց որի իմ կյանքը չի լինի այնքան գունեղ ու վառ, որքան հիմա է։ Եվ երգչուհի դառնալու ամենակարևոր պատճառներից մեկն էլ այն է, որ ինձ տրված է բնության կողմից այդ շնորհը, որպեսզի ես կարողանամ երգել, հնարավորություն ունենամ երգելու, քանի որ դա ոչ բոլորին է հասանելի։ Ազգային երգիչ դառնալը իմ ամենամեծ նպատակներից մեկն է, և իմ կարծիքով ազգային երգիչ դառնալու համար դեռ շատ բարդ ճանապարհ է սպասվում։ Եթե ես կարողանամ ներկայանալ այնպես, ինչպես նախագիծն է պահանջում, կարողանամ ճիշտ ներկայացնել մեր ազգային երաժշտությունը, ազգային ոգին, ինչպես նաև վայելել հանդիսատեսի սերը, ջերմությունը, ինձ թվում է հենց այդ ճանապարհով էլ ես կարողանամ դառնալ ազգային երգիչ և կհասնեմ իմ ամենամեծ նպատակին։ Սար զնձի
Շնորհակալություն։ Անժելա Ավետիսյան։ Սևա Կամրոյան։ Անժելա ջան, շատ լավ էր ամեն ինչ, շատ մաքուր, շատ բնական, պարզ եւ գործիքարումը եւ երկեցողությունը դա ամեն ինչ լավ էր, շատ գեղեցիկ էր, շատ բեմական։ Շնորհակալ։ Շնորհակալ եմ շատ։ Մնացած լավ բառերը Ավետը հարուստ հաղորդեց։ Դե ուրեմն լսում ենք Ավետին։ Նախ զարում եք արդեն անհետաքրքիր, բոլորս լավ եք երգում, անելիքներս քչանում է։ Ամեն ինչ շատ լավ է, առաջարկում եմ ընթացքում, Անժել ջան, գտնես ձեռքիդ այլ տարբերակներ, որ անընդհատ մանկապատանեկան բաներ չանես, իմ սիրած յարը։ Ձեռքերդ շատ սիրուն ձեռքեր ունես, ձեռքերովդ քեզ օգնիր այլ կերպարներ ստանալ, ոչ թե երգի տեքստերը իմ սիրած։ Շատ հմայիչ ես, ինչ գիտես պատրաստել հացիկներից։ Տակ պատասխանի հարցին։ Իշլիքյուվ տան ոնց եմ պատրաստել։ Չի գիտեմ իշլիքյուվ տա պատրաստել։ Սովորիք կգաս 04-ին մարդիկ լիքը կրկվյարկեն, բայց իշլիքյուվ տա պատրաստելից հետո, լավ, պայմանավորվեց։ Շատ լավ, շնորհակալություն։ Արքի խնդրեմ։ Երբ որ դուրս եկար Անժելա ջան, իսկական ծաղիկ էիր, հետո LED էկրանների ծաղիկները գումարվեցին, շատ գեղեցիկ էր բեմը, լրիվ դու բեմի մեջ, բեմը քո մեջ, երաժշտությունը, մշակումը, իսկապես շատ սիրուն էր, այսեն կատարումներ, որ նուրբ, սիրուն, երգեցիկ, շատ համերգային էր, իսկ ժպիտը քեզ ուղղակի զարդարում է, ապրես։ Ավետը շատ ճիշտ նշեց, գիտես, նա մնացել են 12 ուժեղագույները։ Այո, շատ ամբողջ։ Հա, ինչ ասես, էլի։ Ժյուրին ասեց։ Քո ելույթի մասին, դու ինչ կասես քո ելույթի մասին, խնդրեմ։ Ես դե գայեմ ելույթիցս։ Ուհ։ Որքան որ կարողացա, լավ ներկայացա։ Իսկ 10-ից 10 կարելի ասել։ Ոչ թե 10-ից 9 ասենք։ Հա, իսկապես լիարժե։ 10-ից 10։ Օ։ Ճանապարհում ենք Անժելային, շնորհակալություն Անժելա։ Եկեք ևս մեկ անգամ բարձրացնենք Անժելային և մեր բոլոր մասնակիցներին և դիմավորենք մեր հաջորդ մասնակցին, հայկական ժողովրդական երգ, Արշալույսը նոր էր բացվել, Ռազմիկ Միքայելյան, դիմավորեք։ Երկը կյանքս երազանքներով լցնող և այդ երազանքների համար պայքարելու միակ միջոցն է, ուշ տվողն ու կորուսներս ապաքինողը։ Կարևորագույն նպատակներիցս մեկն է լինել սիրելի և ընդունված երգիչ և միանշանակ այդ նպատակի սիրականացման հարցում շատ մեծ ներդրում ունեցավ ազգային երգիչը։ Ունեմ երկու մեծ նպատակ, առաջինը դա իրականացնել ընտանիքիս անդամների երազանքը և երկրորդը կարողանալ հասնել այն մակարդակին, որ ես ինձ կարող եմ կոչել ազգային երգիչ։ Կարծում եմ այս կյանքում յուրաքանչյուրս մեր ձեռքբերումները նվիրում ենք այս կյանքում մեր ամենաթանկ և կարևոր մարդկանց, և ես երազում եմ, որ իմ յուրաքանչյուր կատարում առաստված հասնի իմ տատիկին և պապիկին, որոնց կուզենայի այսօր տեսնել իմ կողքին և իմ հաջողություններով հպարտանալիս։ Երազանքներից ճանապարհը չնչին չափով անցել եմ և համոզված եմ, որ իմ սիրելի լսարանի օգնության շնորհիվ ես կլինեմ այս մեգա նախագծի արժանին ձեր ազգային երգիչը։
գալի Ռազմիկ Միքայելյան տիկնայք եր պարունեք։ Եվ կարծիքներ, սևակ։ Սկզբից շնորհավոր եմ, Ռազմիկ ջան, որ նախագծում ես։ Իրոք, եթե անկեղծ արտաքինից հետ կապ չունեցող ձայն ունես, չգիտեմ, ըստիս, այսինքն շատ ավելի հասուն ձայն ունես, շատ ավելի, և երկի ընթացքում մտածում եմ ինչքան ճիշտ ընտրված մասնակիցների երգերը, շատ ճիշտ ընտրված երգ, լավ երգեցիր, շնորհավորում եմ։ Շնորհակալություն, Սևակ։ Արքի։ Ես այնքան ուրախ եմ, որ Ռազմիկը մնաց պրոյեկտում, և այն ուրախությունը, որ մենք տեսանք նրա աչքերի մեջ, մարմնով արտահայտվեց, թռավ բեմի վրա, չգիտեմ ինչ արեց, երբ որ իր անունը շեշտեցին, արդեն որ պիտի 12 ֆինալիստներ լինեն, ես իրա հետ հուզվեցի այդ պահին, և շատ ուրախ եմ, որ դու նախագծում ես։ Քո կերպարը շատ գեղեցիկ է։ Ավելի հասուն կերպարով ես հիմա այս պահին, արտաքինի մասին է խոսքը, դա երևի նրանից է, թե ինչ երգ ես կատարում։ Շատ հետաքրքիր էր, որ այս երգի մեջ մենք չլսեցինք դուդուկ, այլ լսեցինք հետաքրքիր գիտարով ակամպանիմենտ, ինչպես նաև դաշնամուրային, ստեղնաշարային գործիքներով հիանալի էր։
շատ բարդ երկ է իր ընտրել, գիտեք այն երկերից է, երբ որ ամեն ինչ պիտի ասես ձայնիդ միջոցով, վոկալիդ միջոցով, էմոցիաներդ այդպես արտահայտես, ոչ թե կա գիտարի սոլո, կա այնտեղ ռիթմային ինչ-որ ռիթմիկ, ինչ-որ գիծ, որ դա կարող է քեզ օգնել, այսպես շատ դժվար է եւ դու այդ քո ասելիքը ասեցիր։ Չգիտեմ, մի քիչ երևի էմոցիաները չափից շատ էին, չեմ ուզում, դեռ չեմ հասկանում, դեռ դու տվեցիր երկը, հիմա ես մտածում եմ, նոր-նոր մարսում եմ երկը։ Չեմ հասկանում, էմոցիաները չափից շատ էին, այդ արտահայտչամիջոցները, հա, էմոցիաների, դեռ մարսում եմ այդ ամեն ինչը, բայց այն, որ դու այսօր, եւ իհարկե ես շշմած եմ, ուղղակի եկեք բարձր ծափարին, բոլորը այնքան լավ են պատրաստված, այդ մի քայլ առաջ գնալը, արդեն գալաների ելույթները իսկապես տարբերվում են, թե արտահայտնապես, թե կատարումներով, ապրեք բոլորը, ես շատ հավանեցի։ Հավետ Բարսեգյան, ընդհանրապես։ Ռազմիկ ջան, ինձ համար շատ ճիշտ է այս տարբերակը, որ այսօրվա մոդելի ֆիրմա երեխեքը խարիզմատ երեխեքը վերցնում են ու իրենցով են սարքում են երկերը, որոնք շատ քիչ մատների վրա հաշված երկեր ունենք, որոնք մեր խտացված ցավի, խտացված տարբերակներ են։ Քեզ մոտ դա ստացվեց քո տարբերակով ու շատ հետաքրքիր է։ Ընդհանրապես խարիզմատ լինելը շատ լավ է, բեմը սիրում է խարիզմատիկ մարդկանց, իսկ դու բացի ձայնային տվյալներից շատ հետաքրքիր ունես նաև խարիզմա, ինչը կամ լինում է մարդու մոտ, կամ տարիների ընթացքում այդ ուզում են upload անել այդ ու չի ստացվում։ Մարդիկ, կեցես շատ ամեն ինչ լավ է։ Բա Ռազմիկ, իդեպ կոմպլիմենտ էր, ասա շնորհակալություն։ Ասացի, շատ-շատ շնորհակալում, շատ։ Մի հատ էլ ասա։ Մի հատ էլ։ Ռազմիկ, իսկապես մնացիր նախագծում, ոչ միայն արփին, բոլորն էին ինձ թվում հուզված։ Այդ պահին ինչ էիր զգում, ասա, որ իրականում անցել է երկար ժամանակ, բայց այդ օրվա էմոցիաներն ու ապրումները մինչև այսօր իմ հետ հավասար քայլում են ու ուզում շնորհակալություն հայտնել ժյուրի անդամներին մեկ անգամ եւս ինձ շատ մեծ հնարավորություն տալու համար, շնորհակալ եմ շատ ձեզ։ Ռազմի ջան, ինչու հեռուստայիտողը պետք է քվեարկի հենց քո օգտին։ Ես եւ մնացած յուրաքանչյուր մասնակից ունենք շատ մեծ ասելիք մեր հոգուց եկող ու թող ստացվի նենց ոնց որ ճիշտ է, թող Աստված յուրաքանչյուրի ստա մեր համար նախատեսված է։ Ճանապարհում ենք Ռազմիկին, շնորհակալություն։ Սայատնովա, Բլբուլի հիթ, երգում է Անի Օհանյանը, դիմավոր է։ Փոքրուց էլ զգայուն երեխա եմ եղել, փակ, մեկուսացված, օտարությունը շատ էր զգացվում, երբ որ չես կարում քեզ գտնես, բայց ես այդ ամենի չհաղթահարեցի իմ մեջ, գտա ուժ, անտեսել էի ամեն ինչ և ուղղակի երգում էի, և ինձ դա ոգեշնչում էր, որովհետև ուզում էի կիսեի երկը, սերը երկի նկատմամբ հանդիսատեսի հետ։ Հետո անցան տարիներ և կամաց-կամաց իմ պայքարը հասավ նրան, որ հասարակությունը սկսեց ընդունել ինձ և արդեն սկսեցին ծափահարել իմ կողմից ներկայացրած հայկական երգերին, հայկական երաժշտությանը, և ինձ դա մեծ ուժ էր տալիս և հասկացա, որ արվեստը ազգ չի ճանաչում։ Ազգային երգիչ նախագիծը հաղթելու մասին չեմ մտածել, ինձ թվում է ամենալավ գնահատական տվողը հանդիսատեսն է և նա էլ կորոշի ով է հաղթելու և ինչու։ Ինձ համար իհարկե շատ արժեքավոր է հայ ազգի սերը և գնահատված լինելը։ Բոլ բոլի հիտ լատի սելի,
Սաֆարյան Յանի Օհանյան Լավ է Ես կարող եմ ժուրի Խնդրեմ արդ Անի ջան շատ լավն ես այդ ինձ թվում է դու ինքդ էլ գիտես գիտակցում ես շատ հետաքրքիր ձեռագիր ունես ժողովրդական երգի մեջ շատ հետաքրքիր ասելիք մի անգամ Սևակը շատ լավ բան ասեց հետաքրքիր ճիշտ հպարտություն ունես բեմի վրա այդ հպարտությունը եւ գիտես այդ հպարտությունը ես կուզեմ դու միշտ դրական ձևով օգտագործես մենք հիմա լավ խոսքեր ենք ասելու քեզ եւ երբեք չդառնա դա այդ գովասանքը չդառնա քեզ համար սովորական բան կամ չեմ ուզում այդ բառը ասել բայց չէ պիտի ասեմ եւ կուզեմ ոչ մեկը Երես չառնեն։ Նախագծում звёздեքը չտանեն։ Իսկականից, յա։ Չէ, իսկապես, որովհետև լավ խոսքեր եք լսելու, զգովասանքի արժանի ելույթ է միանշանակ։ Կուզեմ այդ բեմական ճիշտ գեղեցիկ հպարտությունը թողնես դու բեմի վրա եւ այսպես հպարտ հեռանաս, դա վերցնելով քեզ համար որպես փորձ։ Շատ շնորհակալ եմ։ Որովհետև շատ գեղեցիկ էր ամեն ինչը, շատ զգացողությունը այդ երգի մեջ մտնելը քո իմպրովիզացիան։ Ամեն ինչը շատ գեղեցիկ էր, էլի բրավո բոլորին, ոչ միայն քեզ երաժշտախմբին, բոլորին։ Շնորհակալություն։ Այո։ Սևակ դե, խնդրեմ։ Շնորհավոր Անի ջան, համամիտ եմ արփի ասածների հետ, բայց իհարկե դա ընդհանուր բոլորին է վերաբերում, ոչ թե քո մասին ենք խոսում։ Շատ ուրախ եմ, որ ընտրել ենք լավ մասնակիցներ մանավանդ քեզ։ Այս երգը այնքան չեմ ուզում ասեմ ծեծված, բայց շատ ենք լսել այս երգը, չէ՞։ Շատ շատ լսված է բոլորիս կողմից, բոլորս անգիր գիտենք, բայց ստացվեց ինձ ներկայացնել, որ համ վայելենք, համ տժանք, համ լսենք, նոր ձևի ներկայացեցիք ու յուրովի, դրա համար շատ ուրախ եմ, ստացված համերգային ելույթ եւ հանգիստ կարող էր երգել, չկա ինձի նման։ Ավետ, խնդրեմ։ Անի ջան, կեցես,
տեսքդ էլ, drive-ը էլ, кайֆդ էլ տեղներ, ինչը էլի ձեռագրային շատ հետաքրքրություն է ստեղծում այս երկի մեջ, որը իսկապես այնքան ասոցիացիա ունի մեր մեջ։ Շատ շատերն են իրենց ձեռագիրը տվել ու նոր սերունդը որ երկում է ու դու գնում ես այնտեղ։ Դու քո այնքան ուժեղ այդ վստահ վերցրել ես քո ձևով շարունակում ես։ Ընդհանրապես Անի ջան Օհանյան, դու քեզնով այս ֆորմատի, այս ձևաչափի հաղթանակն ես, այ ազգային երկիչ ձևաչափը պիտի լինի այսպես, որ Սայդնովայի 300 տարվա երկը վերցնել ու դարձնել այս ձևի։ Դու մեր ֆորմատի ամենավառ ներկայացուցիչներից մեկն ես, կեցես։ Այո, շատ շնորհակալ եմ։ Ապրես, իհարկե հիմնական իմ հարցերից բացի կան ճյուղավորված հարցեր, դու բլխուր սարքել գիտես։ Բլխուր, բլխուր։ Ռուսերեն ասա։ Բլխուր, բլխուր։ Տատիկս գիտի։ Անպայման սովորի, որովհետև տատիկը իր բախտը արդեն կապել է ու շատ ճիշտ է։ Այսինքն Անին ամուսնանալը տատիկին հետ է տանիս, բլխուր։ Ամուսինս բլխուր ազում, տատիկը։ Բլխուրով շատ լավ բաներ են պատրաստում, տատիկից անպայման սովորի, որովհետև, այո, բլխուրը կփրկի ահա տաղանդավոր աշխարհը։ Անպայման։ Անի կեցես։ Բրավո, Անի, բրավո։ Չէ։ Բոլորը կփրկի աշխարհը։ Անի շատ գովեցին։ Բոլորին քեզ հատկապես աչքերից նայ։ Աստղայինը չի տանելու, չէ՞։ Հա, ուզում եի ասել դրա մասին, շատ շնորհակալ եմ բոլոր կարծիքների համար։ Ամենակարևոր բանը ինչի մասին, որ ես մտածում եմ միշտ, այսքան նույնիսկ այս պրոյեկտում այս փուլերը անցնելիս մտածում եմ դուրս գանք այստեղից ու մնանք նույն ձևի։ Այո։ Ոչ ոքին դեռ չի հաջողվել, բայց դուք փորձեք։ Պետք է փորձեք։ Պետք է փորձեք, որ ստացվի ձեզ մոտ։ Քո ելույթից գոհ ես։ Իհարկե հուզմունքը մի քիչ խանգարեց, բայց ես շատ գոհ եմ։ Շնորհակալ եմ հանդիսատեսիցել եւ այսպիսի հրաշալի երաժիշտների հետ երգելը դա մեծ պատիվ է ինձ համար։ Ավանդական հարցը, ինչու է հեռուստահաղորդողը պետք է քվեարկի հենց քո օգտին։ Անչափ ուրախ եմ կանգնել այս բեմում եւ երգել հայ ազգի համար եւ հույսով եմ, որ հանդիսատեսը, հեռուստադիտողը կտա ինձ նորից այդ հնարավորությունը։ Մենք ճանապարհում ենք Անին, շնորհակալություն։ Ազգային երգիչ նախագիծն է Շանթի եթերում, Սայատնովա, Նազան, դիմավորեք, Արտուր Խաչենց։ Երկը իմ համար նպատակ ու առաքելություն։ Ես օրեցօր ավելի լուրջ ու ավելի հասուն եմ դրամադրվում։ Երբ որ արդեն մարդիկ քեզ հավատում են, հույս են կապում քեզ ու աղոթում են քո համար, դու օրեցօր դառնում ես ավելի ուժեղ։ Ժամանակ կար, երբ մտածում էի հոգեբան դառնամ կամ գրականագետ, քանի որ երբ որ առաջին անգամ սիրահարվեցի, սկսեցի ստեղծագործել, պոեզիայով զբաղվել, 4 տարի անփոխադարձիրուց ես ստեղծագործում էի։ Հետագայում բանակի տարիներին ես սկսեցի գրել երաժշտություն, գրել երգ ու հասկացա, որ այս կյանքում քեզ ինչ-որ մի բան պետքա, որին դու հավատաս ու հասնես նպատակներիդ։ Իմ համար ամենակարևորը այն էր, որ ես երգը ընտրեցի եւ որպես հոգեբանություն, եւ որպես բժշկություն։ Ինչպես Ֆլորա Մարտիրոսյանը, ես ուզում եմ իմ երգերով բուժել մարդկանց։ Ես իմ երգով ուզում եմ բուժել այն մարդկանց, ովքեր ինձ հավատում են ու ինձ լսում են։ Ես ուզում եմ դառնամ ուղղակի իմ ազգի երգիչը, իմ ժողովրդի ազգային երգիչը։
Արդոր խաչել ստիկնայք եվ պարունայք։ Ապրես։ Սևակ Ամրոյան։ Արդուր ճան, շնորավորում եմ։ Կը շատ սիրուն ձայն ունես, տեմբրը շատ սիրունա, երևի էլի ասաս կլինեմ, շատ ուրախ եմ, որ նախագծում ես, ես էլի կրկնվեմ, գեղեցկագույն երգա, որ էլի շատ լսել ենք, բայց նորովի մատուցեցիր ու ինձ շատ դուր եկավ, շնորավորում եմ։ Շնորհակալ եմ։ Հակիրջ դիպուկ, շնորհակալություն Սևակ, արդի։ Ես նախուզում եմ Արտակինին ձելի ասել, այսօր ես շատ եմ ուշադրություն դարձնում, որովհետև ախր դա է շատ կարևոր, որովհետև բացվում են այս դուրը, լեդադուրը բացվում է, մտնում է մասնակիցը եւ առաջին աչք շոյող կամ չշոյող կամ քիչ շոյող եւ այլն, այսօր բոլորը այնքան գեղեցիկ են, այնքան ճիշտ սիրուն, չգիտեմ, շատ սիրուն է։ Եվ ինձ թվում է Արթուր ջան, իհարկե գեղեցիկ տեմբր ունես, դու ինքդ էլ երևի շատ լավ պիտի որ գիտես, տեսնում ես, որ շատ-շատ ավելի ուժեղ վոկալիստներ կան նախագծում, բայց քեզ բեմը շատ է սիրում, դու հետաքրքիր ես։ Ու կարևոր է դա։ Դու հետաքրքիր ես բեմի վրա, դու զգում ես բեմը եւ բեմն էլ քեզ է շատ սիրում։ Սա էլ ուրիշ կատարում էր, էլի ինձ համար եւս մեկ գույն ազգային երգիչ նախագծում։ Զգացված եմ։ Ես գիտես, Արփի ջան, ուզում շնորհակալություն հայտնել ազգային երգիչ նախագծի ամբողջ աշխատակազմին, մեծ թիմը աշխատում, հա։ Եկեք բոլորին ծափարենք։ Այո, բրավո։ Աննա Թադևոսյանի գլխավորությամբ։ Այո։ Որ ճիշտ ղեկավարում է եւ ահա, տեսնում եք, թե ինչ ելույթներ են մեզ մոտ այս գեղեցիկ բեմում։ Ավետ Բարսեղյան, լսում ենք։ Արթուր, ես չեմ միանալ, լավ բաները, լավ բաները մի փոքրիկ դիտարկում, հա, քո էմոցիան, հուզմունքը։ Քեզ խաչեն ցանում ընթացքում ավելի համարձակություն ունեցիր ինքդ քո մեջ, որովհետև արդեն մրցույթը դու իրավունք ունես, որ քո էմոցիան քեզ խանգարի, դու ընթացքում ինքդ քեզ լավ չզգաս, որովհետև ինքդ կերպարով բավական զգացվում ա, որ սկրուպուլոզ մարդ ես, ամեն ինչ պետք է ճիշտ լինի, դա թող քեզ չխանգարի, կվերցնես, չես վերցնի նոտան, ճիշտ կշարժվես, չէ, ավելի հավաքի սանձիր էմոցիատ ու հուզմունքդ, որ դա քեզ մրցութային այս իրավիճակում ու տիրույթում չխանգարի, որովհետև ամեն ինչ կա լավ առաջ գնալու համար, պարզապես հուզմունքդ պետք է սանձես, որ այդ հուզմունքը չխանգարի քո կատարումներին, հրաշալի է, ամեն ինչ կեցես։ Անպայման, խոստանում եմ, շնորհակալություն։ 10-ից 10 թե 10-ից 7-8 մենք այսօր այդ շկալայով ենք, սարղակով ենք չափում։
ելույթը ո՞նց կգնահատես։ Ես չեմ գնահատի, ուղղակի առանց ապրումների, առանց գալու ու սիրելու չէի կարող Սայատնովա երգել։ Սայատնովային ու Կոմիտասի միջոցով եմ ես ապրում երաժշտությամբ, դրա համար առանց գալու չէի կարող։ Հալալա։ Բայց արդեն պատասխանեց, ինչի պետք է քվեարկեն։ Համենայն դեպս այդ հարցը տամ, ինչու է հրստայտողը պետք է քվեարկի հենց քո օգտին, ընդհանրապես։ Ես իմ ազգին նվիրյալ որդի եմ, իմ ամբողջ կյանքը իմ երաժշտությամբ, իմ ամեն ինչով ես նվիրել եմ իմ ազգին։ Թող ինչքանով ես իրանց սիրում եմ, ինչքանով իմ զգացածս ու վերապրածս այդ ամեն ինչը սիրտ ու հոգից հանձնում եմ ժողովրդին, հուսով եմ, որ տեղը հասել ու ես զգում եմ ոնց այն այդ ամեն ինչը վերադառնում իմ կողմ։ Շնորհակալ եմ բոլորիդ։ Ճանապարհում ենք։ Շնորհակալ եմ բոլորիդ։ Ազգային երգիչ նախագիծ Նշանթի եթերում։ Խոսք Հովհաննես Շիրազի, երաժշտությունը Մաժակ Թոշիկյանի, Տեստեմ Անին, երգում է Մհեր Մոսյանը։ Երկը դա իմ համար ապրելակերպա, ես չեմ պատկերացնում իմ առօրյան առանց երգի։ Երաժշտական աշխարհը, երգարվեստը մի այլ աշխարհ է իմ համար անբացատրելի, որտեղ պետք է լինել մաքսիմալ անկեղծ, զգացմունքային, պարտաճանաչ, պատասխանատու և պետք է լինել ստեղծագործող։ Լսելով երգերը, կատարելով, կարող է երգը կատարած լինեն 100 անգամ, բայց պետք է այդ երգը դու նենց կատարես, քո մեջ նենց եփես, նենց երացնես, որ մի այլ ձևով հանդիսատեսի ականջին նստի։ Ուզում եմ լինել ազգային երգիչ նրա համար, որպեսզի իմը տամ ժողովրդին, իմ հայ ազգին։ Մասնակցել եմ ազգային երգչին նրա համար, որպեսզի փորձեմ իմ ուժերը վստահ լինեմ ինքս իմ վրա և զգամ այս ասպարեզում ես ինչքան կամ, ինչ կարող եմ անել և միջև որտեղ կարող եմ գնալ։ Երկու վարդիկ հավ
Մոսյան։ Բրավո։ Ապրես Մհեր։ Շնորհակալ եմ շատ։ Կարծիքներ լսենք։ Ու տենց անթոված մեր նախագծում։ Արփի, խնդրեմ։ Առաջին կատարման ժամանակ Սարի Սիրունյարի ժամանակ ասում էինք թեման մի փոխեք։ Այստեղ մի հատ բառ ինչ որ նոտա էր փոխած, բայց այնքան համով էր։ Դան հազարաթև չէ, էլի ինչ որ փոխված մի բան է, բայց այնքան համով է ու այնքան քիչ ճիշտ տեղին։ Շատ հասուն կատարում էր Մհեր ջան, շատ, շատ համու հոտով կատարում էր այն աղուպղպեղը տեղը, ամեն ինչը տեղը, իր զարգացումներով, սկիզբ ու վերջով, մեջտեղով եւ այլն, իսկ գիտարի սոլոն, բրավո, շատ լավ, ամեն ինչ շատ լավ է։ Շնորհակալ եմ շատ։ Արգարժան ժուրի, դուք հասկանում եք, որ բարդա լինելու։ Շատ։ Գնալով էլ ավելի։ Սևակ։ Մհեր ջան, շատ լավ ես երգել, շատ հասուն կատարում էր, արդեն ճիշտ ասեց, ամեն ինչ տեղն էր, այսինքն եւ այդ հավաքվելը շատ կարեւոր է, մանավանդ առաջի համերգին դուրս գազվեմ եւ հավաքվես, այսինքն եւ հոգին, եւ ձայնային տվյալները, եւ ոչ մի ավելորդություններ չնկատեցի, որ ինձ խանգարեր։ Վայելեցինք քո կատարումը, շնորհավորում եմ առաջին լավ ելույթի համար։ Էլ բան չեմ ասի։ Ճիշտ ասած, խոսք ունեի ասելու ընդհանուր բոլոր մասնակիցների հետ կապված, այդ լավ նոտաներ, ճիշտ նոտաներ կամ այդ բարձր նոտաները միշտ ըստիս խանգարում են հուզական դաշտի, բայց ես վստահ եմ, որ թե էկրանից է երևում այդ հուզականությունը, այսինքն փոխանցվում է, պարտադիր չի, որ հենց այդ ճիշտ նոտան կամ կարելի է մի բան էլ սխալ երգել, բայց հոգով երգել հաստատ այդ ավելի տեղը հասնում, քան այն չափից դուրս ճիշտ կատարումը։ Ես քեզ չէր վերաբերում, ես վերաբերում եմ բոլորին։ Այսքանը։ Շնորհակալություն։ Բա։ Խնդրեմ։ Մհեր ջան, հենց նոր դու վերադարձրեցիր այս կոնկուրսը, վոկալ կոնկուրսի, որովհետև մի քիչ շատ են գնում, այ խարիզմատն լավ, լավ ես հակնված, այս երգի մրցույթը ու ձայնի մրցույթը, իսկ ես մոտ այդ համարյա կատարելության հասածա, որովհետև այնքան ճիշտ ես տիրապետում քեզ, ու երբ որ դու երգում ես, մենք լսում ենք երգիչ, երգիչ իր ճիշտ էմոցիայով, ամեն ինչով կեցես, բրավո, կարող եմ միայն ասել, ու տիրապետմանդ բրավո, ու նորից լավ է, որ դու չես, երբ որ դու երգում ես, մենք լսում ենք երգչի, չենք ֆիքսվում, ինչ է հակել, ոնց է հակել, ձախ գնում թե աջ գնում, դու երգիչ ես, ու ըստիս ազգային։ Շնորհակալ եմ շատ։ Շնորհակալություն։ Բրավո։ Ես ուզում եմ այս պահին մեր վոկալիստներին, հա, ծափարենք, բարձր։ Տիգրան Հայորդի, այո, Ռոզանա Ջամբազյան, Ջամբազյան, բարձր ծափարենք, իսկապես մեծ ահռելի, մեծ աշխատանք են կատարում։ Մհեր, բարդ հարց եմ տալ, ինչու հեռուստադիտողը պետք է քվեարկի հենց քեզ, Մհեր, why? Չէ, իսկապես այդ հարցը բոլորին եմ տալի։ Ազգային երգիչ նախագծի շրջանակներում մենք բոլորս երկար ճանապարհ ենք անցել և այստեղ դրսևորվել է 12 հոգանոց մի հատ ընտանիք, ջերմ շատ, որտեղ բոլորը համարյա թե պրոֆեսիոնալ երգիչներ են արդեն, իսկ ամեն մեկը իր կատարմամբ հանդիսատեսին, ժողովրդին և ժյուրիի բոլոր անդամներին տալիս է իր զգացմունքները, իր զգացածը, երգը և թող անցնի ուժեղագույնը, ժողովրդի սրտին կպող երգը թող անցնի։ Շնորհակալություն Մհեր։ Ձեզ էլ շատ շնորհակալ։ Մհեր Մոսյան ճանապարհում է։ Ազգային երգիչ նախագիծն է Շանթի եթերում, մենք շարունակում ենք, բայց պահին
Աշոտ Շերամ, Ալվան Վարդեր, Աննա Գրիգորյան. Երաժշտությունը իմ կարծիքով ամենաճիշտ միջոցն է, որպեսզի կարողանամ սրտիս և հոգու զգացմունքները արտահայտեմ։ Սա դեռ սկիզբն է։ Իմ կարծիքով ազգային երգիչ նախագծի հաղթող դառնալուց հետո բավականին լուրջ և պատասխանատու դռներ կբացվեն իմ առջև, բայց այս պահին ավելի շատ փորձում եմ մտածել այն ուղղությամբ, փորձում եմ լինել մաքսիմալ պարս, անկեղծ և ամենակարևորը մաքուր, և ինձ համար մեծ հաղթանակ կլինի հենց այդքանը. Ծնողներիս և ընտանիքիս ապրումները, սպասելիքները տեսնելով ավելի մեծ ուժ եմ ստանում, որպիսի կարողանամ ավելի լավ ելույթ ունենալ։ Make a choice.
Լավն է։ Ահա։ Լավն է։ Շատ բարձր է ծափարում դալիճը։ Շատ բարձր է ծափարում Ավետ Բարսեղյանը։ Շատ ջեր մեզ պտում Սևա Կամրանը, դեպա, հա։ Թոմա, դու հետևում ես, չգիտեմ, դու որտեղ ես, Թոմա։ Դու նայում ես ինչ հակատարում։ Ընդհայմավետ։ Սևակին արդեն հարցնա, պակասոր, թե բուտան երկեն էլ կա արդեն, կասումն էլ ատեղում արդեն։ Շատ քիչ բանա պակասում Ամրոյան։ Սևակին։ Հա։ Ինչ ավետ։ Դե նայ, բուտան երկան կա։ Մեկ։ Կասումը տեղն է։ Բա։ Ներ ժամանակա։ Երկչու հինկա, տարածքը կա, այդ մի բուջուր բան, այդ աղջիկը գտնում ես ես պրոյեկտում հանդիստացնում Ամեն ինչդ հրաշքը արդեն գտել ես բոլոր պրիոմները, մանարի ուրիշ պրիոմներով, արդեն զարմացնելու, որովհետև այն ինչ որ գտել ես հրաշալիա, աշխատողը քեզ տանելու է առաջ, աստղերը քեզ պաչիկ են արել, գուրգուրել են, աղու են արել, նոր ուղարկել են երկրագնդի վրա։ Ամեն ինչդ ճիշտ հաղթեր ու լավ է։ Պրիոմներդ ուրիշ, արդեն մյուս անգամներով արդեն ինձ եւ մնացածին զարմացրու այլ կարատերերով, լավ։ Շատ քաղցր աղջիկ ես, շատ լավն ես։ Հարցը համար 8. Ինչ գիտես պատրաստել։ Ես գրանցում եմ, բայց անկեղծ ենք պատասխանում։ Անկեղծ ենք պատասխանում, ձերքից։ Բլուրը պարզեցինք, տոլման, իսկ դու ինչ ես կարողանում։ Ամեն ինչ կարողանում եմ։ Ամեն ինչ։ Այս երեխեքի մեծամտությունը ինձ պարզապես ստիպում է եւս մեկ անգամ հասկանալ, որ ես որպես մեծամտության չափանիշ տուզիկ եմ։ Ամեն ինչ, ես էլ հարցեր չունեմ։ Այդ կթող։ Հա, իսկապես այդպես է։ Ամեն ինչ աղցան Ցեզար, ամեն ինչը դա աղցան Ցեզարը։ Մի կադրնա կարողանու՞մ պատրաստել։ Ես ավարտեցի, շնորհակալություն, քաղցր ջան, շատ լավ էր ամեն ինչ։ Ջան։ Շնորհակալություն Ավետին, Արփի, խնդրեմ, երկից խոսենք, այ ինչպես երկեց։ Շատ լավ է, որ Աննան առաջին տունը երկեց հենց իսկական բալվան վարտելարարանս ես երկեց հենց թեման, հենց ճիշտ ձևով, հետո նոր արեց իր իմպրովիզացիան եւ այլն, շատ քաղցր ու համով էս բենի վրա, քո շարժ ձևով, շատ գեղեցիկ էր ամեն ինչ եւ վերջն էլ շատ գեղեցիկ է, շատ ռոմանտիկ, եւ ես ուզում եմ բարձր ծափարին DJ Beatman-ին, որ շատ լավ մասնակցություն ունեցավ, երաժիշների հետ միասին շատ գեղեցիկ է, մի խոսքով ամեն ինչ հիանալի էր, բրավո։ Ես Սևակ, ինչ կսես։ Ինձ ամաչացրեցիք։ Ձեր դարձան ալվան վար։ Շնորհակալ։ Վերադարձեք նախագիծ։ Նվերի համար Տոմայ Աշկից հեռու։ Ինքը հետևում ահանգ։ Ինչ որ վերաբերում է երկին, ես կուզեի շեշտեի, նշեի, որ Աննան մինչ այս ինչքան հիշում չէր երկել ժողովրդական, աշուղական երգ, ավելի ուրիշ ժանրով էր ներկայանում, ողջունելիա, որ նաև այս ժանրում քեզ տեսանք։ Շատ համով։ Եվ շատ համով։ Եվ իհարկե ուզում եմ շեշտել, որ ամեն ինչ տեղներ եւ բեմականը եւ հոգեվիճակը եւ, չգիտեմ, ստացված կատարում առաջի ելույթի համար շատ լավ է, շնորհավորում եմ։ Այդպես շնորհակալություն։ Շնորհակալություն եւ ծաղիկներ։ Շնորհակալություն։ Ինչ կասես Ցեզարի աշուղական երգի մասին։ Այս ստացվեց քեզ մոտ։ Սկզբում շատ էի մտածում, որ ինձ մոտ չի ստաց։ Չգիտեմ, ինչքանով այսօր ստացվեց։ Շնորհակալ եմ։ Ստացվեց։ Շնորհակալ եմ շատ։ Հուսով եմ միշտ արդեն կփորձեմ։ Մենք էլ ենք հուսով։ Այսինքն Միրոպ, այսինքն քեզ թվում է, որ միշտ կմնաս նախագծում մինչև վերջ։ Աստված դա այդպես լինի, բայց խանձագի։ Դից չեմ մտածում։ Նայում ես այն կամերային, տեսնեք համեստ։ Պատասխան, նայում ես ահա այն կամերային եւ ասում. Ինչու՞ քո կարծիքով հերոստատիտողը պետք է քվեարկեն, գիտես։ Ինչու՞ ես պետք է քվեարկեն քո օգտին, քո կարծիքով։ Ես շատ երազանքներ եւ նպատակներ ունեմ ու շատ եմ ուզում, որ հենց այստեղ իրականանան բոլոր նպատակները։ Ճանապարհում ենք Աննային, շնորհակալություն։
Վահան Տերյանի «Իմ խաղաղ երեկոն» է հիմա։ Բանաստեղծությունը նոր հնչողություն ստացած Գարիկի և Սոնայի կատարմամբ։ Իսկ այսօր այն կներկայացնի Հարություն Մկրտչյանը, դիմավորեք Հարություն Մկրտչյան։ Տարիներ, տարիներ։ Դեռ տարիքից ուղեկցել է ինձ երկերաշտությունը, քանի որ հայրս նույնպես երգում է, երաժիշտ է։ Ցանկացած մարդ լույս աշխարհ գալով ունենում է իր առաքելությունը այս կյանքում, իսկ ինձ ավելի է հեշտացել հասկանալ, թե ես ինչ պետք է անեմ իմ կյանքի ընթացքում։ Երաժշտությունը, երգը հնարավորություն է տալիս արտահայտել սերդ հայրենիքիդ, ծնողներիդ հանդեպ։ Կյանքի ընթացքում առաջ են գալիս շատ ու շատ խնդիրներ, մտածմունքներ, ու դա հաղթարելու համար պետք չի, որպեսզի լինես ֆիզիկապես ուժեղ, պետք է լինես հոգեպես ուժեղ։ Այդ խնդիրներից ամենակարևորն ու ամենաառաջնայինը ծնողների առողջությունն է։ Ցանկությունս մեկն է, որպեսզի լինեմ լավ երգիչ, արժանին երգիչ, որպեսզի հետագայում կարողանամ անել այն ամեն ինչը, ինչը որ երազում եմ անել ծնողներիս համար, որպեսզի իրենց տեսնեմ իմ կողքին առողջ ու երջանիկ։ Ես երբեք սիրտը չի մոռանա, իմ մաքուր առաջին իմանուշ։ Տարիներ, տարիներ կսահեն, կմեռնեն երազները բոլոր, քո պատկերը անես կպահեմ, օրերում անհաստատ ու մոլոր։ Տարիներ, տարիներ կսահեն, պատկերը անես կպահեն, օրերում անհաստատ ու մոլոր։ Եվ տանջանք, եվ բեկում, եվ թախից, սև օրեր ես դեռ շատ կտեսնեմ, անունը թող փարոս լինի ինձ, սուտ կյանքի և դարը մահուտ եմ, և տանջանք, և բեկում, և թախից, սև օրեր ես դեռ շատ կտեսնեմ, անունը թող փարոս լինի ինձ, սուտ կյանքի և դարը մահուտ եմ, տարիներ, տարիներ կսահեն, կմեռնեն երազները բոլոր, պատկերը անես կպահեմ, օրերում անհաստատ ու մոլոր։ Տարիներ կսահեն, կմեռնեն երազները բոլոր, քո պատկերը անես կպահեմ, օրերում անհաստատ ու մոլոր։ Կպահեմ, օրերում անհաստատ ու մոլոր։
անհաստատ ու մոլո Հարություն Մկրտչյան, ավելի բարձր։ Լսենք ժյուրին։ Անպայման։ Պարտադիր։ Սևակ Ամրոյան, խնդրեմ։ Շնորհավորում եմ Հարություն առաջի ելույթի համար իհարկե եւ ստացված կատարում։ Միանշանակ շատ ստացված սիրուն ձայն ունես։ Շնորհակալություն շատ։ Գիտես, բեմականից ակնհայտ էր, որ դու քո ափսեի մեջ չես։ Ինձ տենց թվաց ամենայն դեպս, որ պես քեզ ոնց որ վերցրել են քո աշխարհից, բերել են, ասել են, «Էս պի երկես, էս գործի քաղումով», բայց ելույթը շատ լավն էր, շնորհավորում եմ։ Շնորհակալ եմ։ Արփի։ Չգիտեմ հիմա ինչ որ պիտի ասեմ, եթերում կդնեն թե չէ, բայց Գևորը մեր դրամեր Թմկահար, Գևորը այսպես դեմք մաքրում էր սրբիչով, այսինքն համարը հաջողվել է, որովհետև այն էներգիան, ինչ որ կարես կատարման մեջ, էմոցիաները, այդ էներգետիկան, հա, իսկապես Հարութ ջան, դու միշտ շատ լավ ես երգում, ես կուզեմ քեզ տեսնել մի քիչ բաց երգել։ Ուրիշ բան եմ ուզում ասել։ Դու պատվով ես միշտ կատարում գերազանց, 5-ին գումարած ես կատարում բոլոր քեզ տրված կամ քո ընտրած վոկալային, այսպես մեծ ստեղծագործությունները։ Կուզեմ մի օր ավելի թեթև երգ երգես, ավելի թեթև գործիքավորումով, կամ թեկուզ ժողովրդական երգի մեջ կուզեի քեզ լսել։ Այնքան հասուն ու ստացված կատարումներ ես միշտ ներկայացնում, ինձ թվում է դա իմ կարծիքը չէ, դա բոլորն են նկատում, տեսնում, դա անկասկած այդպես է։ Կուզեի քեզ ուրիշ մի քիչ ուրիշ վիճակի մեջ լսել ու տեսնել, ինձ թվում է, ասա եթե անցնեմ հաջորդ փուլը, հա, ինձ թվում է կտեսնենք եւ կհամոզվենք, ապրես շատ։ Շնորհակալ եմ, մերսի։ Կապումներ չունեցող Հարություն ջան, կեցես, շնորհակալություն, որ վերցրեցիր այն հոգեվիճակը, որը նաեւ հոգեվիճակ ստեղծեց մեզ մոտ, շատ գեղեցիկ էր։ Հիմա նայ, մի բան եմ միայն ասելու, մնացածը ըն տիր, անկապ եւ կպնելու տեղ չես ստանում։ Այն Ջիմին, որ ապրում էր ունկերի մեջտեղում, հիմա եկելա հասելաստեղ։ Այդ մի արա։ Մի էմոցիա ձեռներով այդ միկրոֆոնին դու ամեն ինչ հրաշալի էր, ըստիս հաստատ քեզ տեսնելու ենք հաջորդի։ Մերսի շատ։ Հարություն, այ հիմա ասա, եթե անցնեմ հաջորդ փուլ, կկատարեմ աշուղական գուսանական երգ, ինչ, հա։ Եթե թույլ տաք, ես դահլիճին կխնդրեմ բարձր ծափարանք մեր երաժիշտներին։ Այո։ Շնորհակալություն ձեզ։ Հետոյի համար չեմ կարող ասել, կանցնեմ հաջորդ փուլ, թե չեմ անցնի, թող ընտրի ժողովուրդը, թող ընտրի հանդիսատեսը եւ մեր սիրելի ժյուրին։ Մեզ ձերը բան չկա, պատրաստված, թե երգելը, թե խոսելը։ Նա այդ ավանդական հարցը քեզ չեմ տալիս, թե ինչու հեռուստայիտողը պետք է քվեարկի քո օգտին, քեզ հարցեմ, ինչու դու կուզենաս անցնես հաջորդ փուլ, լավ, այսպես ձևակերպեմ։ Օրագրի ժամանակ երկու։ Ինչ է քեզ համար ազգային երգիչ նախագիծ։ Պահել մեր մշակույթը մաքուր ու բարձր։ Ինչքան մեծանում ենք, այնքան դեռ սովորելու տեղում ենք։ Մեծանալ ասեց Ղվայնացա։ Իրանի հա։ Քանի տարեկան էր, 21։ Ես էլ 51։ Շնորհակալություն։ Հայկական ժողովրդական երգեր Մայրով եւ կանչում եմ Արի Արի դիմավորեք Էդգար Ավետյան Երաշտության կատարման եւ փոխանցման մեջ իմ համար ամենակարևորը անկեղծությունն է
Երբ անում ես մի բան, որը լսելի է ժողովրդին, նենց պետք է անես, որ հաճելի լինի ականջին, մտնի իրան սրտի մեջ, ժողովրդի։ Այդ սկզբունքով եմ ես առաջնորդվում։ Ցավոք այսօր շատ բարդ է մի քիչ քո ստեղծածը հասցնել ժողովրդին, կան նախագծեր, ինչպիսին ազգային երգիչը, որը տալիս այդ հնարավորությունը, որ դու ներկայացնես քո երաժշտությունը ժողովրդին, ավելի շատ մարդ քեզ լսի, քո երաժշտությունը սիրի կամ չսիրի, այդ է կարևոր պայմաններից մեկը իմ մասնակցության այս նախագծին։ Սիրելով ընտրել եմ այս մասնագիտությունը, երբ մի բան սիրում ես, ուրեմն всё այդ է քոն։ Պետք է այդ գործով զբաղվես։ Ուզում եմ ուղղակի մեր երկերը նորովի ներկայացնել այս նախագծում, այտենց չեմ ուզում ազգան երկիչ հասնեմ ինչև եզրափակի չախթեմ, ուղղակի տան ինձ հնարավորություն մարդիկ, ժողովուրդը, որ ես համերգից համերգ, ինչ որ ես տարիների ընթացքում կուտակվել այն մեջ, ես բացահայտեմ։ Let's
բանի, միջի բոբիկ ջուր մի երա, ոտքերը չանի, միջի բոբիկ ջուր մի երա, բոբիկ ջուր մի երա, ուշկը պտնի բոտըն կարջան կեպտի ամանյարա, բոբիկ ջուր մի երա, բոբիկ ջուր մի երա, ուշկը պտնի բոտըն կարջան կեպտի ամանյարա, ուշկը պտնի բոտըն կարջան կեպտի ամանյարա. Էդգար Ավետյան! Արփի կանգնեցին ծափարում էր, արի սկսենք հենց քեզանից, խնդրեմ։ Գիտեք ինչ է Էդգար, այսքան համեստ, որովհետև նա երաժիշտ կատարող է, որովհետև երաժշտությունը նրա բջիջների մեջ է, նա զգում է երաժշտությունը, նա կատարում է, նվագում է ու ես չգիտեմ հեռուստադիտողը ինչպես կքվյարկի, ինչպես կընկալի այն, ինչ որ մենք այս ամիսների ընթացքում ասում ենք, ուզում ենք նորը, ուզում ենք ժամանակակիցը, ժողովրդական երգերի մեջ, չգիտեմ ինչքանով է դա մինչև հիմա ընկալել, հասկացել եւ ինչքանով կընկալի եւ կքվյարկի, բայց ինձ համար, երբ որ ազգային երգիչ նախագիծ ու մեր այսքան քարոզը, ինձ համար դա ամփոփված է քո կատարումների, քո համեստության, քո երգիչ երաժիշտ լինելու մեջ։ Սենց ռիթմիկ երգերի մեջ մենք չենք լսել քեզ, եւ դու միշտ ավելի լիրիկ կանչում եմ արիարի, շատ սիրուն էր, մինչև այդ չկա քիզի նման բինգյոլ, ամեն ինչը հիշում եմ շատ լավ։ Մեկել, Մայրո, Մայրո, այսքան սիրուն, այսքան լավ, դու շատ տաղանդավոր մարդ ես, երաժիշտ ու կատարող, ապրես։ Սևակ, խնդրեմ։ Էդգար ջան, շնորհավորում եմ, իրոք լավ կատարում, համերգային կատարում, ամեն ինչ տեղներ, եւ այս են վառ օրինակներ, որ ես միշտ ասում եմ, այդքան պետք չի մեծ ձայնային ինչ որ ցանց, ես միշտ տվյալներ էլի, կարելի է փոքր ձայնով հուզել մարդկանց, դու վառ օրինակն ես հիմա իմ վերած օրինակի, շնորհավորում եմ եւ ցանկանում եմ, որ այս պրոյեկտը ճիշտ օգտագործես, ճիշտ հիմք դառնա քո համար, շնորհավորում եմ։ Ավետ Բարսեյան, լսում ենք։ Պարադոքսալ բան կա, երբեմն երգիչ լինելու համար պետք է չլինել երգիչ, նկարիչ լինելու համար չպետք է լինել նկարիչ, ու դերասան լինելու համար պետք է չլինել դերասան։ Ամեն ինչ այնքան համահունչ է, դու այնքան հմայիչ մարդ ես, որ մտնում ես ու քեզնով ես անում տարածքը։ Շարունակիր մեզ զարմացնել, շարունակիր պարզապես գոյությունդ, որովհետև քո գոյությունը շատ հմայիչ գոյություն է երաժշտ արվեստում։ Շնորհակալություն։ Բա այդ արքիրա, այսկական, դու իսկապես համեստ ես, թե տենց խաղում ես, խաղում ես ընդ։ Որ խաղ լիներ հաստատ Երևան։ Չէ, լուրջ։ Խաղա, համբերի, համբերի, տենց էր խաղ տեսել, համ։ Նախագծի վերջում, հա, արդեն։ Տարապանքս փորձ ունի։ Ես ուզում եի ասել, ժամանակից իսկը։ Ոնց, լուրջ։ Այդ հաստատ։ Սենց համեստանից վերջում մի րոպե ուրը խոստացի։ Խոստանում եմ, երբեք դες բան չի լինի հաստատին։ Այո։ Գրքին հնչում է այդ բարդ հարց, ինչու է հեռուստադիտողը պետք է ընտրի հենց քեզ։ Կարևորը ժողովուրդ ուզենա ինձ քվյարկի, դա իմ համար ամենակարևորը։ Մնացածը երկրորդական բանը։ Համեստա, զուտ բա։ Շնորհակալություն։ Ազգային երգիչ նախագիծն է։ Շանթի եթերում մենք շարունակում ենք Անպիտակից։ Խոսք Հովհաննես Թումանյանի, մի քիչ էլ Կարլոս Սահայի, երաժշտությունը Արմեն Տիգրանյանի։ Դիմավորեք Կարլոս Սահայի և Սրփուհի։
Երկը ինձ համար թե ապրելակերպ է, թե երազանք և թե նպատակ։ Ես շնորհակալ եմ այս նախագծին, որ ինձ տվել է այդ հնարավորությունը, որ ես այստեղ նստած եմ և նախագծի շնորհիվ իմ առջև կբացվեն նորանոր դռներ և նորանոր հաջողություններ։ Ես նաև ունեմ ապացուցելու բան, առաջնահերթ ինքս ինձ, քանի որ այս ասպարեզում ես բազմաթիվ դժվարություններ եմ տեսել և բազմաթիվ խոչընդոտներ են եղել, որից ես կարող էի հիասթափվեի, բայց միշտ ինքս ինձ ասել եմ, չէ սրբուկ, դու չու պիտի հիասթափվես, դու պիտի ուժեղ լինես ու պայքարես ու հասնես քո նպատակին։ Իմ համար երաժշտությունը միակ տեղն է, ասենք, որ ես կարում եմ լիարժեք ինչ զգում եմ, ինչ տենում եմ, արտահայտեմ, գրեմ, միակ ձևն է, որ հոգիս կարում եմ լրիվ բացեմ։ Մեջս լիքը ասելիք կա, որ մենակ իմ մեջ պայլով ներսս տրակումը, ուզում եմ այդ անընդհատ ասեմ, շատ-շատ փորձեր եմ արել, շատ-շատ նեղությունների մեջ եմ ընկել ու շատ բանից եմ ինձ կտրել, որ ինչ-որ մի բան արդյունք լինի, ճիշտ արդյունք եղել է, բայց ազգային երգիչ նախագիծը վստահ եմ ավելին քան, որ այն դուռն է, կարելի ասել, որ այդ դուռը բացվեց ու կարող եմ այդ ասելիքս հասանելի սարքել հանրությանը։ Լինելու է, Ձենիս համապատասխան ջուր է գալիս ամպերից Կատ, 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 իմ սիրտն է լրիված Խառնվել է ժամանակը, գորմը հոգիս բայց ես լուր Ասում եմ կբերեմ սարը ջուր, խնդրում եմ են ակտար գտուր Անգամ ամպերն է կոկոմիս տապում է գտիր ջուր Այն բաղջր է զունաջր է բորբերից են սարերից Լիքը լիքը կուպիդոններ Արել եմ սխալներ, բայց ժամանակին հասկացել եմ Նեղացնել քեզ սիրողին ու չզղջա դու ես ժանես Թե համամիջ ես հետ ես դուքո ես արդեն փախել ես Արի որանանք ծախ ու գրեն մեր պատմությունը Որոշել եմ վերնագիրը, մարդ մնանք Մարդ մնան ա փոխելու հավատա ես երկրագունդը Սրը միակ բանն ա որ ցանկալի ա իրագունդը Հեյ, հեյ Hey!
Կարլոս Սահա եւ Սրբուի։ Կարլոս Սահա եւ Սրբուի։ Ավետ Բարսեղան։ Ուրախ եմ ձեզ տեսնելու նախագծում։ Այս շատ համովն եք, շատ փախած ես, լավ առումով փախած ու ծնդած։ Այդ միշտ հիշի, այդ լավ բառեր են։ Եթե լսես ճանապարհին քո կյանքի, այդ լավ կոմպլիմենտներ են, ուրախացիր։ Որ ժամանակ անցի, դուք ավելի կհավաքվեք, որովհետև հրաշքը ռեփ հասածը որ գնում, մեկ-մեկ կարող է լղճիկ ես, տարածուն եք չիքսեք։ Ավելի հավաք, երբ որ ձեր էներգիաները լինեն, այսպես հրաշք բան կստացվի վերջում։ Կեցեք, շնորհակալություն, որ վերջում դրամատրությունը բարձրացրեցիք։ Շատ հետաքրքիր էր ամեն ինչ։ Շնորհակալություն, արդի։ Ես իմեն ասած են գույներից ամենագունավորներ։ Շատ գեղեցիկ էր, շատ ուրիշ էր էլի։ Սրբուի ամենասկիզբը, երբ որ սկսեցիք, մի քիչ լավ կնեմ, որ ավելի մաքուր, ոչ մաքուր նոտաներով սկսեցիք, բայց ինձ շատ մեկ էլ դուրեկա, որ դու էլ սկսեցիր մի փոքր կարդալ, դա էլ էր հետաքրքիր։ Մի խոսքով, ես այնքան ուրախ եմ, որ ձեր դուետը կազմավորվել է ու դուք նախագծում եք եւ կուզեմ ձեր գույնը էլի տեսնել։ Ապրեք, ապրեք, Կարլոս, ապրեք։ Սեվակ, շնորհավորում եմ ձեզ։ Ավետի հետ մի քիչ համամիտ եմ, էլի։ Այսինքն այն անցած ելույթները շատ ավելի դուետային էր, քան այսօր։ Արփի հետ էլ համամիտ եմ, որ տարբերվող գույն եք նախագծում, շատ տարբերվող։ Այո։ Ինձ շատ դուր եկավ։ Շնորհավորում եմ։ Շնորհակալություն։ Դե դուք ինչ կասեք ձեր ելույթի մասին, ինչը ստացվեց, ինչը չստացվեց։ Իրականում այդ խնդիրը միշտ կա, միշտ ինձ ասում են իրար հետ էլի աշխատիր այդ, ա հենց ասում եք բանը գործին թող ու գետում։ Հենց սկսվա ինքը երկու։ Միշտ խնդիր կա իրականում, անգամ որ գալիս ենք կուլիսներից, գալիս ենք բեմ, երեխեքը Կարենք աշխատես, հա եղավ ու եկաստեղ ես իմ գործերում։ Սարֆեի ջան, դու ինչ կասես, կա տենց խնդիր պաստրեն, հա։ Կա տենց խնդիր։ Հարց արդեն ավանդույթ դարձած մեր նախագծում, այն նայում եք երկուսով այն կամերային եւ ասում, ինչու հերոստատիտը որ նա որ հիմա ուշադիր նայում են ձեզ, ինչու պետք է քվեարկեն հենց ձեր օգտին, ձեր կարծիքով։ Լավ կներ Կարլոսը դա ասի ռեպի տեսքով։ Հա, հետաքրքիր է։ Կդա մենք ձմած բա պատին բայլուն որ թե ես, ես բլա բլա ե։ Հիմա դու խնդրեմ Կարլոս Սանտան Սահա Սահա խնդրեմ քվեարկում եք մեր օգտին, որ հանդիպենք կրկին։ Սեփոյջա, ես ուտում եմ ավանդա 12 հետ ավել լավ։ Բերդիրն է 12-ից։ Անի մա, անհամ բան ստացվեց։ Հատ միասին կազմակերպած։ 3, 4։ Սեփոյջա, ես ուտում մեր համարն է 12։ Վերջապես, օ։ Ճանապարհում ենք։ Մերսիշա։ Ես Սեփոյ, բանս ուզում ասել, իհարկե կարելի է խնդրեմ, արա։ Վերջում, որ այդ Եթե թույլ կտաք, ես այսօր այստեղ այս բեմից ուզում եմ շնորհավորել իմ մայրիկի ծնունդը։ Մամ ջան։ Մամ ջան, ես քեզ շատ սիրում եմ ու շնորհակալ եմ, որ այսօր այս բեմում ես կանգնած ելույթ եմ ունենում։ Քո շնորհիվ։ Ապրե։ Մենք բոլորս ենք շնորհավորում, շնորհակալություն այս համով բալիկի համար։ Եվ ճանապարհում ենք։ Ես շնորհակալություն։ Ապրե։ Ազգային երգիչ նախագիծն է Շանթի եթերում եւ իհարկե Տոման։ Սեվակ ջան, օրագրում մի հատ երգ եմ երգել, խնդրում եմ բաց չթողնես, էլի։ Այս երգի հերոստատիտով դուք էլ բաց չթողնեք մեր օրագրերը։ Տոմա, եւ Պասելի թող արտահայտեմ, վայ։ Շնորհակալությունս հայտնեմ Armenian Brands-ին, մեր մասնակիցներին գեղեցիկ զգեստներ տրամադրելու համար։ Եվ իհարկե Black Barbie Beauty Zone-ին բարսահարդարման համար շնորհակալություն։ Ես նաև կրկին ուզում եմ շնորհակալություն հայտնել մեր գլխավոր հովանավորին, ամերիկյան առաջատար SVH Travel տուրիստական գործակալությանը, ով մեր նախագծի հաղթողին կնվիրի անմոռանալի շքեղ կրուիզ ԱՄՆ-ում։ Վաո։ Ժյուրի անդամներից ոչ մեկին չեն նվիրում։ Ոչ, Տոմա։ Այ այ։ Սևակին էլ չեն նվիրում։ Ոչ։ Ոայ։
Եթե ամուսնանաս, գուցե։ Կանդիպենք հաջորդ կիրակի։ Այսքանը, բայ։ Չդավաճանեք մեզ, մնացեք Շանթի եթերում։